Duinzen asa, im Anuș pesa Anușavani het. Ier pes handipelu. Mama Anușavana mez inch pesa? Աղջի, դու պիտի գնաս եկեղեցի, ծնկաչոք աղոթես, մի հար հատել մոմ վառես, որ Անուշավանի նման տղան, քո վրա ուշադրություն ա դարձրել. Ես այդ մարդուն չեմ սիրում, չեմ էլ սիրելու, նույնիսկ չեմ ճանաչում ով ա. Շլավ ա, կճանաչես, ամբողջ կյանքը դեռ արջևում ա, այնքան կճանաչես, որ կզզվես. Մամ, բայց... Վա, չհամարցակվես, չհամարցակվես այն ակնոցավոր մանյակի անունը տասի մոտ. Ինչ ես տենց նայում, եթե հանկարծ ինձ հակառակվես, լուրջ եմ ասում, ամբողջ ճղայնությունս քո վրա կթափեմ, կքաչալացնեմ կամաչես տնից դուրս գաս. Աղջի, քուրը տա. Ուսում ես էլի, ով կմտածեր, որ դու ադամյաններից ավելի հարուստ փեսացու կգտնես։ Ես են սկզբից էլ ասում էի, դու ինչքան գետնի վրա ես, յոթ անգամ գետնի տակնես։ Ուղղակի իմ երեխես, որ բոյով ա, երևացող ա, էլի, անունը դուրս ա եկել։ Արդեն չափել ես, ով ինչքան կարողություն ունի։ Լսի, դու իմ Անուշավանի վրայի ոսկեղենը, տեսել ես։ Մամա, այս դարում մենակ դու ես մարդու հարստությունը ոսկեղենով չափում, կարող է քոնի նման ֆեյք ա։ Իմը ֆեյք չի, իմը բրենդ ա։ Լավ, սուս մնա։ Հաջան։ Մամջան, եթե կանգնած ես, խնդրում եմ նստի մի պահ։ Վայ, վայ, մեռնեմ կյանքիդ, մենակ չասես վաղաժամ ծննդաբերում ես, ես քեզ խնդրում եմ։ Ուի, մամա, չէ, ծննդաբերելուս դեռ ահագին ժամանակ կա։ Բեն չա եղե։ Պարզվում ա, ազատ ադամյանը իր որդուն գտել ա։ Մենակ չասես ղևոնդն ա։ Վայ, մամա, գժվել ես։ Այ, ցավը տանեմ, գժվել եմ, բա ինչ եմ արել, դու մենակ իմանաս իմ գլխին ինչ ա եկել։ Մամ, կթողնես վերջապես խոսեմ։ Հենց հիմա այնքան վատ եմ, եթե ես քեզ ես ամեն ինչը չպատմեմ, կգժվեմ ուղղակի։ Բայց զանգել ես պատմես, որ ես գժվեմ։ Ազատ Ադամյանի տղան ոչ թե Լևոնն ա, այլ Ռոբերտ Պալյանը։ Պարզվում ա, որ իսկական արքայազնը բաժին ա հասել Մոխրոտին։ Մամ, ինչ եղա։ Բայ նատա վատ եմ։ Մամ, գնա ջուր բեր ինձ, վատ եմ, սրտս թուլանում ա, ջուր բեր։ Մի հատ են կաթիլներից կլցնես։ Աստված ջան։ Քեզ երկանի անգամ պիտի զգուշացվի, որ այս տանը կատարվող իրադարձությունները մանրամասն չտեղեկացնես մամայիդ։ Պաստորեն ականջ էիք դրել խոսակցությանս, կեսուր մայրիկ։ Միգուցե ձեր տանն է ընդունված ականջ դնել, բայց ոչ էստեղ։ Ես ընդամենը եկել էի քեզ կանչելու, չէ՞ որ քեզ զգուշացված էր գտնվել հյուրասենյակում։ Ուղղակի ես գալիս էի, բայց վատը զգացի, մտա էստեղ, ի՞նչ կա դրա մեջ։ Հիմա թեթևացար։ Այո, թեթևացած եմ։ Ես քեզ վերջին անգամ զգուշացնում եմ, եթե հաջորդ անգամ այս տանը կատարվող որևէ իրադարձության մասին տեղեկություն հայտնես մամայիդ, ես քեզ խոստանում եմ շատ արագ քեզ վերադարձնել ձեր տուն։ Իսկ դուք կկործնեք հնարավորությունը ձեր թոռանը տեսնել։ Ես գիտեմ ես ինչ ցավ առում։ Չէ, դու չես կարող իմանաս։ Ես ամեն ինչի միջով անցել եմ։ Լավ, ես ուրիշ եմ։
ուրիշ չի։ Նույն ապրումներն են։ Ուղղակի չէի ուզում, որ ախպերս էլ այդ ամեն ինչի միջով անցներ։ Իմը ինձ խաբել է։ Այդ արդեն ամեն ինչ փոխում է։ Սրբությունս երկուսիս է խաբել, Ռոբ։ Այդ է ցավը։ Ես այդ բախտին չեմ արժանացել, բայց լսել ու տեսել եմ, որ մայրերը իրենց որդիների համար ամեն ինչի պատրաստ են։ Ու հիմա պատկերները շարում եմ իրար կողք ու հասկանում ինչ է կատարվել։ Ես ուղղակի չեմ ուզում ընդունեմ ես ամեն ինչը։ Կյանքի ես դաժան խաղը ուղղակի չեմ ուզում ընդունեմ։ Դու իջար այդ պտտվող անիվից, իսկ ես մնացի։ Դու հասկանում ես, լիով։ Մաման քեզ խաբել է։ Բան չկա։ Ես աղբորս համար ամեն ինչի պատրաստ եմ։ Լավ։ Փորձությունը կանցնես, Ռոբ։ Ուղղակի իմացի, որ մենակ չես։ Մենակը մենակ չեմ, գիտեմ։ Գիտես ամենադաժանը որն է։ Որ ես ապրել ու սիրել եմ մի կնոջ, նույնիսկ պաշտել, ով իմ մայրը չի։ Բայց ինքը քեզ հարազատ մորպես է չէ սիրել, գուցե եւ ավելին։ Դրա համար էլ հիվանդագին ձևով ուզում էր քեզ կողքին պահել։ Ջան, լուրջ ես ասում, ուրեմն Ռոբերտ Ադամյան, հա? Մամ, լավ, նույնիսկ եթե դա այդպես է, ինչ ես այդքան ծանր տանում այդ փաստը։ Ես ծանր չեմ տանում, ես հենց հիմա ստղտի մեռնեմ։ Մամ, ինչ ես խոսում, ամոթ է։ Ես զարմանում եմ, էլի դուք երկու քուր, ինչ եք տենց անբախտ, հոտառության դեղածն ի՞նչ է, որ չունեք։ Տեսակ, տեսակ այդ մոխրոտը ոնց խփեց, տասից տաս։ Բանոր ուրիշ բան է իր ասում, բա ասում է իմ Էմիլը, իմ ասպալտ փրող Անուշավանը ամենալավ փեսաներն են, ինչ փոխվեց այտենց։ Հաջորդ անգամ դու նույն բանը չկրկնես, իմ Անուշավանը ասպալտ փրող չի։ Հա, բան չունեմ ասելու, կարող է ժամանակին պապերը ասպալտ են փրել, բայց նա հիմա ժառանգորդ է եւ վայելում է։ Լավ, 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 հասկացանք։ Ոնց ես հիմա քեզ զգում։ Վատ եմ, շատ վատ եմ։ Ես գիտեմ, ես գիտեմ, սա իմ պատիժն է, իմ աստված ինձ պատժեց, ես երկրորդ անգամ այդ գուշակի մոտ չպիտի գնայի, էլի։ Իմ աստված տենց սնահավատ բաներ չի սիրում, դա մեր հավատքին դեմ է, չի կարելի։ Կներես աստված ջան, կներես, ես չէի ուզում, երթվում եմ, չէի ուզում։ Ինձ մոլորեցրին, հասկանում ես, քո գառնուկին, քո անմեղ գառնուկին չար հոգիները մոլորեցրին։ Թեյ կտաս էլ։ Իհարկե։ Ալո։ Անուշավաննա։ Լուրջ։ Տեղը չբերեցիր։ Ի ուրախություն քեզ, Անուշավան, իմ շրջապատում քո անունից էլ չկա, դրա համար թանկ անունդ միանգամից ճանաչեցի։ Կանաց գաս հանդիպան։ Տեղն ասա։ Ես գնամ, բայց դու ուշադիր եղի էլի։ Լևոն, բա ինչ խոսեցիք։ Կամ կասեմ։ Thank you.
Ես չարել է։ Ոնց է հավանում ես։ Հավ անստեղ էր էտում։ Ես մի քիչ բարձիկները կարելի ավելացնել, մի քիչ էլ երկարացնել։ Ես գիտեի, որ դու կհավանես։ Հիմա դու տենց ես, չէ՞ հավանում, մեծ կանանց, ծեր։ Ինչ ես սրտնեղում, վիրավորվում ես, հա, որոշ մարդկանց փոխարեն դու ես վիրավորվում։ Անժելա, խնդրում եմ, չեմ ուզում վիրավորել։ Դեպա իհարկե, արդեն հարուստ փեսա ունես, լեզուդի երկարելա։ Ինչ հարուստ փեսա, հարուստ փեսեն, քոննա, հարուս թեսը։ Դու տեսնում ես, քո աղջիկը քեզ իր կյանքից նենց է ջնջել, մաքրել, սրբել, որ նույնիսկ վերջին նորություններից տեղյակ չես։ Լսի, պարզվում է, այն Ռոբերտ է, Նամրոտ Ռոբերտը, ազատ ադամյան, իտղենա։ Ինչն է։ Տղենա, իբր չգիտեիր, հա՞։ Տեսար, դու տեսար, չէ՞, որ քո աղջիկն էլ թածտեղ պարկող չի։ Մենակ իմանունն է դուրս եկել, էլի։ Եղավ, մորքուր ջան, շնորհակալ եմ, ձեր գործերին անցեք։ Սեց, շնորհակալ եմ, որ կողքիս ես։ Ոչ ոքի իմ խնդիրները չի հետաքրքրում, մենակ դու ես, որ իմ կողքին ես։ Գրաչուկ, ես միշտ պատրաստ եմ քեզ օգնել, եթե նույնիսկ չգիտեմ այդ ոնց անում։ Շնորհակալ եմ։ Հրաչուկ, մի բան լավ հիշի, որ ընտանիքի չի կարելի նեղանալ։ Ծանր ու խառը ժամանակներ են։ Ազատ վանիկիչն էլ գտավ իր տղուն Ռոբերտին։ Սա դա ի՞նչ նորություններ էին։ Շատ ուրախ նորություններ։ Ազատ վանիկիչի համար շատ ուրախ։ Բայց պապիկը վստահա, որ… Հա, ամեն ինչ ճշտված է։ Ռոբերտ Պալյանը Ազատ Ադամյանի տղան է։ Ես մաշնա չունես, ապեր։ Բայց հիմա իմ ու քո քննարկելու թեման է, տա։ Դե զարմանալու է, էլի։ Ես լենուբոլ աշխարում հիմա ու մաշնա չունի։ Ապեր, ես գիտես ինչն է զարմանալու։ Որ ես լենուբոլ աշխարում մարդիկ ֆայմ չունեն, մակարդակ չունեն, տրամաբանություն չունեն։ Լավ, լսի, քեզ ինչ եմ ասում, դաստիարակված տղա։ Ապեր, ես ոնց որ շտապում ես, հա։ Պշտապում եմ, քո համար եմ վախենում, վախենում եմ մրսես, ոտով երկար ճամպը ես կդրել եկել։ Հա, բայց ոչ քո չապ, Սարատովից Հայաստանը չապի, առանց իմանալու, որ Նատան նշանած ունի։ Մեռնեմ կյանքիդ, Ֆլոր Մորքուրը ասեց… Աղբերս, ինձ չի հետաքրքրում Ֆլոր Մորքուր ինչ ասել, Նատան նշանածը սա, վերջ։ Անընդեն ասիր ու վերջ, հա։ Աղբերս,
ես քեզ չեմ մեղադրում, ինֆորմացիայի պակաս ես ունեցել, արի նստի ավտոտ ու գնա։ Բրատ ջան, այս տղեն Սարատավցի Անուշավանն է, ով պրինցիպով տղա է, ինքը եթե մի բան տենում է, նկատում է, սիրում է, գնահատում է ու իր սրտով է, էդ իրանը պտի լինի, ինքը պտի ստանա էդ ամեն գնով։ Աղբեր ջան, եղբայր ջան, բրատ ջան, Նատան, ոսկու կտոր չի, որ հավանես դնես մատիտ, չնայց էլ ուր։ Լսի, աղբերս ինչ ենք անում, վաղը առավոտ արթնանում ես, ես քեզ տանում եմ էքսկուրսիայի Հայաստանում, ընդեղ չգիտեմ, Վանաձոր, Գյումրի, հետո գնում ենք Տաթև, ու հետո ճամփա ես ընկնում, որ էլ խնդիրներ չլինի։ Մեռնեմ կյանքից, ինձ այդ Տաթևիկ բան, մի ասա, ինձ դա չի հետաքրքրում, ինձ ոչ մեկ չի հետաքրքրում Նատայից բացի։ Ես քեզ ասում եմ, եթե դու նորից փորձես կանգնես ճանապարհից, քո այդ կոնկրետ խնդիրներ ալնելու։ Չէ, մենք իրար չենք հասկանում։ Ուրեմն լսի, կարճի կոնկրետ, ես ջիգյալով տղա եմ, մեռնեմ արևիտ, ես հիմա քո հարցերը չեմ լուծում նրա համար, մեր քուր Անժելի, մեկ էր, որ մեր ֆլոր մոր քուրի խաթեր ազիզ արև։ Արա այս տղեն մեր աշկա։ Չարությամ պլծված հայացքիցը հասկացա, որ հիշեցիր ինձ։ Իսկ դու ինչ ես կարծում, ես կարայի մոռանայի մի մարդու, ով աղբորը սպանողին ազատել ապատասխանատվությունից ու իրա փոխարեն բան տա նստել։ Դու կտաս ներս գամ։ Ինչի համար ես եկել։ Արդարանելու համար։ Դու արդարացում չունես։ Յուրաքանչյուր մարդ իր քայլերի համար արդարացում ունի։ Ուղղակի խնդրում եմ քեզ, լսես ինձ, թույլ տաս, որ ես արտահայտվեմ։ Պարտադիր չի, որ ինձ ներես։ Ուղղակի ուզում եմ խեղճս մի քիչ հանգստանամ։ Խնդրում ես, հա։ Իսկ քո խեղճը ուր էր, երբ որ ես քո առաջ կանգնած խնդրում ու աղաչում էի, որ իրական մարդասպանի անունը տաս, ուր էր խեղճդ։ Միշտ չի, որ Մարինա պատրաստ իր զավակի համար զողությունների գնա։ Լինում է դեպքեր, երբ երեխան էլ է պատրաստ իր կյանքը տա իր ծնողի համար։ Ես էլ իմ կյանքը սենց տվեցի։ Ինչպես մայրս է ասում, կյանքն իրոք անկանխատեսելի է, չգիտես վաղը քեզ հետ ինչ կլինի։ Օգնած եմ։ Ով կմտածեր, որ Ռոբերտ Պալյանը իրականում Ադամյան է։ Որ ասում եմ, օգնած եմ, ուրեմն ձենդ կտրի, մի զզվացրու։ Չէ, բայց արի մի հատ միասին զրուցենք, հասկանանք մեզ ինչ ա ի վերջո սպասվում, որովհետև Էլան ու Ռոբերտը տեղափոխվելու են Էստուն և Էլան լինելու է Ռոբերտի կինը։ Բերանդ փակի։ Ախր դու չես հասկանում, որ դու հայտնվելու ես շատ ծանր դրության մեջ, դու ականատես ես լինելու, թե ինչպես են Էլան և Ռոբերտը ամեն վարկյան իրար սեր խոստովանում, անընդհատ գրկախառնվում։ Բերանդ փակի։ Ես հղի եմ, Էմիլ։ Իսկ այդ հղիությունը չի ազդում լեզվիդ վրա։ Այդ Էլայի մասին խոսեցի, Արյունը միանգամից տվեց գլխիդ։ Իսկ ի՞նչ ես անելու, որ հայտնվի ես տանը։ Այդ արդեն դու մտածի։ Չէ, ինչի մենակ ես, դու էլ պետք է ես հարցին շատ լուրջ մոտենաս։ Ես ցանկացած հարցի շատ լուրջ եմ վերաբերվում, առավելևս այս հարցին, ու ես մտավախություն ունեմ, որ ազատ մանիկիչը մեզ ես տնից դուրս կհանի, որովհետև Էլան ու Ռոբերտը կարող են նման բան ցանկանան։ Եթե սենց շարունակես, արդեն ես եմ քեզ դուրս շպրտելու, հասկացար։ Ես որ իմանայի Ռոբն է իրական արքայազնը, ես տուն չեի մտնի Էմիլ Ադամյան, կամուսնանայի իր հետ, փաստորեն էստեղ շահող դուրս եկավ Էլլա։ Ձենդ կդրի բերանդ փակի, դժվար է հասկանալը։
Միևնույնն է։ Ինձ համար դու նույնքան մեղավոր ես։ Ես չեմ ասում, որ ես մեղավոր չեմ։ Այդ դեպքում ինչի ես եկել։ Չեմ եկել։ Ես էլ չգիտեմ ինչի եմ եկել։ Երևի, որ մի փոքր խիղճս հանգստանա։ Եթե ուզում ես, որ խիղճը հանգստանա, ոստիկանություն գնա։ Գնա ու պատմի ամեն ինչ այնպես, ինչպես եղել է։ Այդ դեպքում գուցե ներվես։ Էլա։ Էլա։ Ինչ է այստեղ կատարվում։ Ես եկել եմ Ելային պատմեի, թե ոնց է ստացվել, որ ես իր եղբոր սպանությունը վերցրել եմ իմ վրա ու… Վերջ, էլ ոչինչ չեմ ուզում լսեմ, գնա այստեղից։ Եթե ուզում ես խիղճդ հանգստանա, արդեն գիտես ուր պիտի գնաս։ Ես չգիտեմ դուք ինչ եք խոսել, բայց ես քեզ իմ տանը չեմ ուզում տեսնեմ, դուրս իմ տնից։ Ու մի բան էլ, կնոջս հետ սրանից հետո որևէ գործ չես ունենում։ Դու էլ իմացի ու մարո չես դուր բացում։ Ես կգա մի օր, որ ես սենյակն այլևս դատարկ կլինի, առանց քո ծանր շնչոցի, առանց քո փնփնթոցի ու պահանջների։ Ստեղ ինչ ես անում։ Որ ասեմ, եկել եմ բարի գիշեր ասեմ, կհավատաս։ Ասացներս քեզ հանգիստ չեն տալիս, չէ՞։ Բայց եթե եկել ես ինձ համոզես, որ Ռոբերտին ես տուն չբերեմ, իզուր ժամանակ մի կորցրու։ Ավակ դու այդպես էլ չես տեսնի, թե մենք որքան սրտաբաց կընդունենք քո որդուն։ Վիվիենը վատացել է։ Ինչ ես խառնվել իրա գրաչուկ, ինչ ա ելել։ Չգիտեմ, Վիվիանը վատ ա իր անցքում։ Որա դու պրովեսիոնալ ամենի փչացնող եք։
տեսակ ես, թե հոգնած ես։ Երևի հոգնած եմ, Ռոբ։ Երևի։ Ինչ-որ բան կա, որ ես չգիտեմ։ Ռոբ, ինձ թվում է մենք պիտի խոսենք այն ամենի մասին, ինչի մասին ես երկար ժամանակ լռել եմ։ Այլ վախացնում ես, ասա տեսնեմ ինչ է եղել։ Ռոբ, խնդրում եմ, խոստացի, որ կներես ինձ ու կհասկանաս ինձ։ Համարի, որ միշտ իմ կողմից դու հասկացված ես ու ներված։ Ռոբ, ամիսներ առաջ, երբ Տիկինալայի հետ այդ չարաբաստիկ դեպքը տեղի չէր ունեցել, ես ձեր տանն էի ու արթուկած իրերը տարասենյակ, որ դասավոր եմ, ու Տիկինալայի իրերի միջից նորածնի թևնոց գտա, վրան գրված էր Դավիթ Ադամյան։ Հետո? Հետո հենց Տիկինալան իմացավ, ահավոր Տագնապի մեջ էր, հաջորդ օրը զանգեց ու խնդրեց, որ հանդիպենք։ Ինքը շատ վատ վիճակում էր, լաց էր լինում ու խնդրում էր, որ ես երբեք ոչ ոքի չասեմ դրա մասին, հատկապես քեզ։ Ու դու որոշեցիր այդ կարևոր բանը ինձանից պահել։ Ռոբ, դա Տիկինալայի գաղտնիքն էր, ես չէի կարա իրան նեղացնեի, խոսք էի տվել։ Ու հիմա, երբ հասկանում եմ, թե թևնոցն ինչ կապ ունի այսօրվա իրականության հետ, գտնում եմ, որ ճիշտ կլինի քեզ պատմելը, չեմ ուզում կասկածներ ունենաս։ Գիտես, եթե անգամ Աստված էլ ինձ ասի դրա մասին, որ ես Ազատ Ադամյանի տղան եմ, միևնույն է, դա ոչինչ չի փոխի։ Հա, Ռոբ, բայց ավելի լավ է հստակ իմանաս, քան կասկածներով ապրես, չէ՞։ Ինձ նաև վախացնում է այն փաստը, որ դու այսքան ժամանակ կարողացել ես այդ ամեն ինչը պահել ինձանից։ Ռոբ, ես խոստացել էի Տիկինալային, բայց հիմա չասելը հանցագործություն կլիներ։ Այն ժամանակ էլ է հանցագործություն եղել։ Բայց դու խոստացար, չէ՞, որ կհասկանաս ու կներես ինձ։ Ես քեզ հասկանում ու ներում եմ։ Ուղղակի իմ համար շատ դժվար է այս իրականության հետ հաշտվելն ու ընդունելը։ Գիտեմ։ Սրանից հետո բոլորից հեռու ես մնում։ Պայմանավորվեցինք։ Պայմանավորվեցինք։ Չա, ինչ ես ուզում։ Բան չեմ ուզում, փորձում եմ հասկանամ քեզ ինչ ա պատահել։ Դու գիտես, ինչ եմ հասկացել։ Ինչ ես հասկացել։ Որ դու ինձ նախանձում ես։ Հնարավոր է, մի որոշ ժամանակ ձեռքս գլխից հետ քաշեցի, լրիվ խելքդ կորավ, դա դու շադիր նայել ինձ էլ քեզ էլ։ Ես քեզ նախանձելու բան ունեմ։ Հա, ունես, բոլորն էլ ունեն, որ ուզում ես իմանաս, ես ամբողջ թաղամասն է ինձ բարի նախանձով նախանձում։ Ոնց, ես Բաքում էլ են արդեն քեզ ճանաչում։ Հա, ճանաչում են, բոլորն էլ ճանաչում են, ես ուր ոտք եմ դնում, այդ տարածքը արդեն իմն է, ուր ուզում ես գնա Անժելը, մնում է Անժել։ Լավ, բա ինձանից ինչ ես ուզում։ Ուզում եմ, որ երբ քո կողքին ինձ նման կին ա լինում, դու դա գնահատես, օգտվես ու մեկ-մեկ էլ վայելես։ Բայց ես դժգոհ չեմ այն ինչից օգտվում եմ, դու ես տենց անհանգստացել։ Դու չես դժգոհում, ես եմ դժգոհում, իմ նման աղավնու պես, միամիտ, պարզ, մաքուր, զուլալ, ջինջ կին ա ընկել քո ձեռքը, դու էլ չես օգտվում։ Ճիշտ ես ասում, այն էի լրիվ աչքը թող էի արել, մտքից ես թռել էր։ Անժելա ջան, դու ամենասիրուն կինն ես, դու շողում ես, դու շողշողում ես, դու փայլում ես, ու քեզ մի վերնագիր եմ անում, հրեշ, թափ։ Այդտենց, այդ դղտը որ կարողանում ես, ինչ ինձ տենց բաներ հաճախ չես ասում։ Ես նեղվում եմ, ես շատ եմ նեղվում, որ զգում եմ քո գլխում ուրիշ քամիներ են պտտվում։
Դե անդրի, արի մի հատ ես քո ձերքով շորիս գոտին կանդի։ Կամաց կշեք սելերը, կանդել մջուլ գուս թելերը, կամաց կշեք սելերը, կանդել մջուլ գուս թելերը։ Հետո նատա, ուզում եմ արարքներիտ պատճառը հասկանամ։ Լավ էլի, Լևոն, ինչ ես այդքան ջղայնացել։ Ոնց չջղայնանամ, նա տա ձեր ես առնում։ Ինչ է կար ասեցիր հետևիցս մարդա եկել։ Ես ինչ անտրամաբանական բաներ ես խոսում, չեմ հասկանում։ Կարաս բացատրես։ Բացատրելու բան չկա։ Այդ Անուշավանի հայտնվելուց հետո ամեն ինչ խառնվել է իրար։ Բայց ես քեզ զգուշացրել եմ այդ ամեն ինչի մասին, ուղղակի դու լուրջ չվերաբերվեցիր։ Եթե կա մեկը, որ պիտի ես ամեն ինչի լուրջ վերաբերվի ու իր դիրքորոշում ունենա, այդ դու ես։ Մեծ մարդ ես, չես կարողանում որոշում կայացնել։ Հիմա ինչ սպասում ես հատուկ թելադրության։ Ու գիտես ամենավատը որն է, որ այդ թելադրողը մեղմասած ուղեղի հետ շատ մեծ խնդիրներ ունի։ Լևոն։ Ինչ։ Մամայիս մասին ես խոսում։ Այդ արդեն մամատ թող մտածի, նատա։ Ախր ոնց չես հասկանում, որ ես չեմ կարող ուղակի վերցնել ու իմ ուզածը անել։ Ինչի՞, ի՞նչ նա խանգարում։ Կամ այդ ոսկու հանքը որտեղից էիք գտել, այդ մենակ քո համար էր, թե ամբողջ ընտանիքին պիտի սպասարկեր։ Լևոն, ախր ես քեզ շատ եմ սիրում։ Չես զգում, որ այդ բարերը արդեն շատ են թեթևացել, որովհետև արարքներդ ու ասացներդ իրար չեն համապատասխանում։ Այսինքն։ Այսինքն ո՞ւմ է պետք քո սիրելը, եթե հետս չես գալիս։ Վիվիեն, ի՞նչ է պատահել։ Խնդրում եմ, հարցեր մի տվեք, էլի ես ինձ շատ վատ եմ զգում։ Աղջիկ ջան, խոսա, հասկանանք, ո՞նց օգնենք։ Փոխանակի մամուսին ինձ օգնի, դուք եք օգնում, պետք չի։ Ինչքան կարելի է այս տանը ինձ անդադ արհամարել, նվաստացնել։ Աղջիկ ջան, այս տանը քեզ ոչ ոք չի նվաստացնում, հիմար բաներ մի խոսի։ Էլ նվաստացնելը ո՞նց է լինում։ Ինձ չի խղճում, գոնե, գոնես չծմած երեխուն թող խղճա։ Հենց հիմա տանում ենք հիվանդանոց, թող ստուգեն, տեսնեն ինչից է։ Չէ, չէ, ոչ մի հիվանդանոց էլ պետք չի, հեսա կանցնի, գնալու կարիք չկա, չէ, ոխ… Ինչի, խոսքը թորանս մասին է։ Ես հասկանում եմ, որ ձեր թորն է միայն ձեզ հետաքրքրում, ես բացարձակ ձեզ չեմ հետաքրքրում, բայց… բայց իրոք հիվանդանոց գնալու կարիք չկա։ Իսկ կարող է ամեն դեպքում շտապ օգնություն կանչենք։ Չէ, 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 պետք չի, չէ։ Չէ, այստեղ ամեն ինչ պարզ է։ Ինձ որ լսես, կգնանք հիվանդանոց։ Հրաչուկ, մոտը մնա։ Միասին ենք, բայց այդպես էլ չենք կարողանում լիակատար երջանիկ լինել։ Զգացմունքներիս հարցում ավելի քան վստահ եմ։ Անսահման սիրում եմ քեզ, Ռոբ։ Ճիշտ այդպես վստահ եմ նաև քո զգացմունքների վրա։ Դու այդ հարցում երբեք չես ստում։ Բայց ի՞նչն է խանգարում, որ մենք վայելենք մեր սերը։ Լավ, ո՞նց անենք, որ երջանկությունը բաց չթողնենք։ Այս անել դեռ չենք կարողանում, Ռոբ։ Սպասի, Ռոբ, գալիս եմ կլոխը ցրիվ տամ, ինչ որ շատ ես բզբզում, ոտիս տակ ընկնում, ոնց էր սրանց տանճամփեն, որ այնքան դառը կորիզ գյադա է, մարդ չի կարում տանճամփեն գտնի։
Ես եմ սպանել աղբորդ, բայց դիտավորյալ չի եղել, ուղղակի ինքը շատ սխալ ժամանակ հայտնվեց իմ ճանապարհին։ Ինչ ես խոսում, ինչ ես խոսում, ինչ ես խոսում, մարդկային տականք, ոնց ես խոսում, ոնց ես կանգնել հիմա իմ առաջ հետ ամեն ինչ ասում, ոնց ես քո ներկայությամբ իմ օդը պխտորում։ Ինչի հենց քեզ էլա, ես քաղաքում ենք անաղջիկ, ինչի հենց քեզ սիրահարվեցի։